Այսօր զուտ փորձեցինք քայլարշավով քաջալեր ենք ջերմուկի մեր հայրենակիցներին, ովքեր արդեն երկու շաբաթա փակել են փողոցը, ու ցույց տանք, որ Երևանում անտարբեր չեն բնության նկատմամբ, Երևանը իրանց կողքին է, շարժը կարծում եմ բոլորն են նկատել, այստեղից անդադ գնում գալիս ենք ու շատ մարդիկ են գնում գալիս, այսօր փորձեցինք այստեղ մի փոքրիկ միջոցառում անենք, նաև պատճառներից մեկը Լիդիանն էր, հենց որ մի քանի օր առաջ իրանք փորձեցին կառավարության մոտ ակցիա իրականացնեն, դրանի պատասխան հիմա մենք նույնպես իրականացնենք խաղաղ բնապահպանական ակցիա, փոքրիկ քայլերթով բնապահպանության նախարարության մոտից կքայլենք կառավարության շենքի մոտ, որից հետո մի փոքր ներքև գնանք Վազգեն Սարգսյանի փողոց, որտեղ գտնվում է Լիդիան Արմենիայի գրասենյակը, ու կեզրափակենք մոտավորապես մեկնարկելուց 40-50 րոպե հետո։ Բայց որ այսօր ոչ աշխատանքային է, դուք տեղյակ եք դրանից ինչպես պատկերացնում ձեր ակցիան, այսինքն արձագանք չի լինելու։ Չէ, մեզ ընդհանրապես կարիք չկա, սիմվոլիկ է այդ ամեն ինչը, մեզ պետք չի, որ ինչ-որ մեկը դուրս գա, մեզ պատասխանի, բան ընդամենը շենքերը որպես սիմվոլ համապատասխան կառույցի, դրա համար գնում ենք այդ շենքերի մոտ։ Այսինքն դուք մտադիր չեք հանդիպել որևէ պաշտոնյայի։ Չէ, չէ, ոչ մի կարիք չկա, այսօր մենք իրանց հետ հանդիպենք, ոչ կառավարության, ոչ բնապահպանության, ոչ էլ Լիդիանի ինչ-որ պաշտոնյաների հետ։ Այսինքն ակցիայի միակ նպատակը այն է, որ Լիդիանի աշխատակիցները օրեր առաջ կառավարության շենքի մոտ էին ակցիանում։ Չէ, սկզբում ասեցի, գլխավոր նպատակը ջերմուկի մեր հայրենակիցներին քաջալերն է։ Միանշանակ, մեր ընկերներ ասվածը կարելի ասել համանքի ողջ ժողովուրդն է, որը դեմ է հանքի շահագործմանը, որովհետև դեռ հանքը չշահագործած, դեռ շինարարական աշխատանքների ժամանակ արդեն իրանք իրանց մաշկի վրա զգացել էին թե փոշու առկայությունը, թե ջրի վնասումը, թե մնացած վնասները, ու արդեն զգացել են, որ այդ հանքը մեծ վնասներ է հասցնելու տարածաշրջանին, անգամ զբոսաշրջությունը արդեն վնասներ է կրել ջերմուկում։ Օրինակ վարչապետը վաղը հանդիպում է ունենալ գնալու ամուսնալ, ինչ սպասելիքներ ունենք։ Դրական սպասելիքներ ունենք, հույսեր ունենք, որ վարչապետը ամբողջությամբ կընկալի խնդրի լրջությունը։ Հա, կարծում եմ մեր տեղացի հայրենակիցները ամբողջությամբ կներկայացնեն խնդիրը ողջ լրջությամբ։ Լիդիան Արմենիա ընկերության աշխատակիցները, որոնք ողոքի ակցիայի իրականացնում կառավարության դիմաց, նշում էին, որ իրենք են լավագույն բնապահպանները, ու որ ձեր կողմից ու ամուսարի հանգտանող ճանապարհը փակելը սաբոտաժ է կառավարության։ Ես կարճ պատասխան եմ դրան, հանքագործը չի կարող բնապահպան լինել։ Տարբերակ կա, խոսվում է, որ իրենք պետք է նոր մեխանիզմներ այսպես ներդնեն, որպես ֆիլտրացիոն մեխանիզմներ, որ էկոլոգիական վնասը հասցնեն նվազագույնի, տարբերակը դրա համար ինչ-որ մի առասը։ Նվազագույնի հասցնելը դեռ չեզոքացում չի ու բնության հետ կատակ չեն անում, բնության հետ շատ դժվար է պայքարել, մանավանդ լեռնային հատվածներում, ամուսարը բարձությունը իրա մոտավորապես 3000 մետր է ու լեռներից ծնվում է ջուրը։ Հիմա այդ ջրի աղբյուրը, մեծ ջրի աղբյուրը իրանք փորձում են քաղցկեղով վարակել, այսպես ասեմ, ու անհնար է, որ իրանք կարողանան չեզոքացնեն այն աստիճան, որ բնությունը վնասներ չկրի, տարածաշրջանը վնասներ չկրի։ Այնուամենայնիվ խոշոր չափի ներդրումներ են կատարվել, ի՞նչ կոմպրոմիսային ճանապարհներ են։ Հիմա օգտվելով ձեր ընձեռած առիթից տեղեկացնենք նաև ողջ աշխարհի ներդրողներին, որ Հայաստան թողան կառուցելու, շինելու ու ոչ թե քանդելու։ Կոմպրոմիս չկա դեպքում։ Ասում եմ, որ շահ եք հետապնդում ակցիան իրականացնելը, որտեղ ոսկու անունն է շոշափում ու այնտեղ մեջքների տարբեր մարդիկ։ Բնականաբար բնապահպանական պայքարների մեջքը կոտրելու համար սկսում են պիտակավորումներ անել, կարող եք ցանկացածի կյանք ուսումնասիրել, բոլորը հասարակ հայեր են, ամեն մեկ իր աշխատանքով ու բոլորը անհանգստացած այս խնդրի համար։ Շատ բարի, շնորհակալություն։ Մոտ մեկ ամիս առաջ գրեթե նույն խմբով այցելեցի Կարմասարյանի նամակի պատասխանն արդեն եկել է, մենք նամակի պատասխանից մեծ ակնկալիքներ չունենք ու այդպես էլ ստացվեց, նամակի մեջ առանձնապես լուրջ ինչ-որ պատասխաններ չկա, մեզ
այդ նամակի փոխանցումը իրեն պետք էր խնդիրը ավելի լայն մասշտաբների հասցնելու համար ու այդպես էլ եղավ։ Նամակի հետ կապված մենք հրապարակել ենք մեր էջում պատասխանը հետևյալն էր, որ իրենք նաև տարբեր մարդկանցից ստացված տեղեկատվություններ են հավաքել ամուսարի վերաբերյալ, իրենց էլի մարդիկ են դիմել ու մեր նամակի հետ համատեղ ներկայացրել են կառավարությանը, մասնավորապես բնապահպանության նախարարությանը նաև։ Նախարարությունը ևս իր պատասխանը տվել է արդեն ու դրա հետ կապված մեզ կանչել էին հանդիպման մեր նախաձեռնության անդամներից 5 հոգով, 2 օր առաջ նախարարի հետ հանդիպեցինք Էրիկ Գրիգորյանի հետ, որոշ պարզաբանումներ հնչեցին, որոշ մասը այդքան էլ համոզիչ չէին մեզ համար, նուտ թվային դրենաժի հետ կապված դեռ բաց հարցեր կային, բայց ընդհանուր նաև բավականին դրական բաներ շեշտվեց ընդհանուր հանքարդյունաբերության ոլորտի հետ կապված, կատարվել էին բազմաթիվ մի շարք օրենսդրական փոփոխություններ, որոնք ուժի մեջ են մտնելու 2021 թվականից, եթե չեմ սխալվում, օրինակ մասնավորապես այս պահին հիշում եմ թափոնների հարկման հետ կապված օրենքը, բավականին լուրջ թվեր էին արդեն նշանակված, որը գործելու է 2021 թվականից, եւ էլի նման փոփոխություններ կային, որ ընդհանուր հանքարդյունաբերության ոլորտի հետ կապված դրական փոփոխություններ են տեղի ունենալու, բայց բոլորս էլ հասկանում ենք, որ մասնավորապես ամուսարի հանքը արդեն այս պահի խնդիր է, որ այս պահին պիտի լուծվի, որովհետև եթե նա մտավ շահագործման փուլ, արդեն ուրիշ կատեգորիայի մեջ է անցնելու եւ խնդիրը ուրիշ տեսանկյունից արդեն պետքա դիտարկել, պետքա ուղղակի վերահսկել ամուսարին։ Իսկ քանի դեռ շահագործման փուլ չի մտել, պետք է հնարավորինս ամեն ինչ անել, որպեսզի չմտնի այդ փուլ, իհարկե իրավական դաշտում, որպեսզի նաեւ պետությունը վնասներ չկրի, որովհետեւ Լիդիան արդեն սկսել է սպառնալիքի լեզվով խոսել եւ արբիտրաժային դատարան դիմելու հետ կապված արդեն հարցեր են բարձրացնում, որը մեր կարծիքով, եթե նույնիսկ Լիդիանը գնա այդ քայլին, կարելի է հակաքայլեր ձեռնարկել թե պետական, թե հասարակական սեկտորի կողմից, եւ Լիդիանը մենք չենք կարծում, որ ունի բավարար հիմքեր եւ ռեսուրսներ նման դատարանում նման գործը շահելու համար։ Լիդիանի դեմ կան բազմաթիվ փաստեր, որոնք տարբեր մասնագետներ հնչեցրել են, եւ դրանց հիման վրա եւս կարելի է հակադատական պրոցեսներ սկսել։ Մի շարք պրոցեսներ այս պահին ընթացքում են, դատավարությունները, ճիշտ ասած, ժամկետների պավտերակ չեմ, երբ են տեղի ունենալու, դեռ արդեն վաղուց կան մի շարք, եթե չեմ սխալվում, 5 թե 6 դատական գործընթաց կա Գնդևազի Ջերմուկի բնակիչների կողմից դատարաններ դիմած, այդ գործընթացներից բացի կարելի է նաև նոր գործընթացներ սկսել, եթե Լիդիանը որոշի արբիտրաժային դատարան դիմի։ Լիդիան Արմենյանի եւ ամուսարի հանքի շահագործման խնդրով զբաղվել եմ 2016 թվականից, նախորդ իշխանությունների օրոք, եւ հիմա ուզում եմ մի շատ կարեւոր տեղեկություն փոխանցել ձեզ։ Հավանաբար տեղյակ եք, որ ամուսարի հանքի շահագործումը կապված է մի շարք բնապահպանական հիմնախնդիրների հետ, որոնցից ամենաառաջնայինը դա բուն հանքի տարածքում թթվային դրենաժի անկառավարելի ռիսկն է։ Ինչ է իրենից ներկայացնում, դա ես փորձեմ շատ հանրամատչելի եւ շատ հակիճ ասել, որովհետեւ մեր հեռուստադիտողները, որոնք անտեղյակ են, տեղեկանան այդ մասին։ Անհրաժեշտություն կա անհապաղ կասեցնել հանքի շահագործումը, ինչեւ որ կառավարական համապատասխան հանձնաժողովը կատարի ստուգումներ, մոնիտորինգ եւ այլն։ Չի կարելի թույլ տալ, որ հանքը շարունակի շահագործել եւ նրան զուգահեռ կատարվեն ուրեմն համապատասխան մոնիտորինգը։ Հակառակ դեպքում մոնիտորինգի վերջում, երբ որ կառավարությունը գա այն եզրահանգման, որ խախտվել են բազմաթիվ նորմեր եւ հանքը ըստ էության վտանգավոր է, ինչ է ստացում, այդքան ամիս հանքը նույնպես իր հետ բերել է վտանգներ։ Կարծում եմ, որ կառավարական որոշման պիտի կասեցվի հանքի շահագործումը առնվազն մինչև այդ խմբի եզրակացության գալ։ Ես չգիտեմ վարչապետ ինչ է այցելում, կարծում եմ դա կառավարությանը պիտի այդ հարցը տրվի, ինչի այցելում եւ ինչ գործողություններ է կառավարությունը պատրաստում կատարել։ Իմ համար դեռ պարզ չի, շատ լավ որ այցելում է, բայց նպատակը որն է դեռ չգիտեմ։
Եթե կառավարությունը ուսումնասիրություններ անցկացնի եւ իվորջը որոշի, որ պետք է հանքը շահագործվի, հա այս պարագայում ձեր անելիքը որն է լինելու, ինչպես եք պատրաստվում, ունեք պայքարել, որ հանքը անգամ կառավարական որոշումից հետո չշահագործվի։ Առնվազն հուսով եմ, որ կառավարությունը նման եզրահանգման չի գա, գրեթե համոզված եմ, որ նման եզրահանգման չի գա, բայց ցանկացած դեպքում քաղաքացիները կաշկանդված չեն որևիցե կառավարության դիրքորոշմամբ։ Եվ քաղաքացիները կարող են եւ պետք է պաշտպանեն իրենց իրավունքները։ Ամուսարը ինքը ռազմավարական մակարդակի վտանգ է ներկայացնում Հայաստանի համար, քանի որ վտանգված է Հայաստանի մաքուր ջրի, խմելու ջրի գրեթե ողջ պաշարը։ Մի կողմից վտանգվում է Ջերմուկի հանքային ջրերը, մյուս կողմից վտանգվում է Սևանը։ Իսկ ինչպես գիտեք, Սևանը ինքը ոչ միայն Հայաստանի, այլ նաև տարածաշրջանում ամենամեծ խմելու ջրի ջրավազանն է։ Այս պարագայում ուղղակի ռիսկերի ղեկավարման մասին խոսելը ավելորդ է, որովհետև ռազմավարական մակարդակի ռիսկերը չպիտի լինեն ըստ էության, որ նրանք էլ կառավարվեն թե ոչ։ Այստեղ ռիսկը ռազմավարական մակարդակի է եւ այդ ռիսկը պետք է վերացնենք։ Եվ վերակն ինչ քրեական դատարանից ազատ արձակվելիս ասացիք, որ որպես բնապահպանիք ցանկանում ձեր գործունեությունը ծավալելու, այդպեսին եք տեսնում ուժի մեջ, է։ Ես այդպես չձևակերպեցի, ես ասացի, որ ես միշտ եղել եմ բնապահպան եւ միշտ լինելու եմ բնապահպան, որովհետեւ դա ապրելակերպը, դա էությունն է, դա միայն գործողություններ չեն։ Դա եմ ասել, մնում է ուժի մեջ։ Իսկ քաղաքականություն, քաղաքականության մեջ ես ինչպես եղել եմ, այնպես էլ մնում եմ։ Ես հիմնադիր խորհրդանի անդամ եմ եւ հենց իմ քաղաքական գործունեության համար հայտնվել եմ բանտում։ Մտավախություն չունեք կրկնվելու այդ գործողությունների։ Այս պահին չկան այդպիսի նախադրյալներ մտածելու, որ կհայտնվեմ, բայց երբեք չգիտես ինչ կլինի վաղը, ինչ կլինի մյուս օրը, ինչ կլինի 10 տարի հետո։ Տեսնենք, այս պահին նման մտավախություններ չկան, որովհետև ես չեմ տեսնում նախադրյալներ, որ այսօրվա կառավարությունը կարող է հանկարծ մարդուն քաղաքական հայացքների համար ուղարկի բան։ Նշան հավանական է անգամ թվում, բայց տեսնենք վաղը 10 տարի հետո, 20 տարի հետո ինչ կլինի երկրում։ Կաշխատենք, որ նման բաներ չունենանք այլևս երկրում։ Այս շարքը